Arțis este vialne, zeri șansan, galu, aracinis corvanis, hosumer corupția idem, anzijum, baikari masin, baikari ai sor, meng testul meng vor, et corupția vor avea mitehcian, et acel, e în takara ca canig nu mai avea ahuranum. Talbe orinac ne caro eng berel, dițu ca capetanii orinaca, e for vor, haic maluțiană, în jamana vor. Ca capeteș, ai nevoie de dulce caf, cam haneți niște, nasume vor milionavor dolari nici carașa humai are. Iete ce am spus, carasun milion ev avel dolari masinel jos. Că baiți cartes vor evite mi banci ca. Himarten noriș hanutun a zeva vor ca a ca in ev naiv zel pat gama vor nici comit mi cani an cam teselem naiv de corupțion schema nici vor ca a capetanum corupția ca da ac nereve. Așa încât da ai levas antacuite. Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը ամեն օր դրա ականատեսն է լինում, սկսած այդ շինթույլտվություններից, այս ծրագրերը, որ իրականացվում են տարբեր այգիների բարեկարգում եւ այլ եւ այլը, որտեղ գնում ուսումնասիրում տեսնում ես, ամբողջությամբ կոռուպցիա է։ Եվ դա էլ նորից եմ կրկնում, էլ այնքան ակնհայտ է, որ անթակույց է։ Զանգեր եւ այլն, մեկ մյուս, այս ամեն ինչի մեջ ամփոփեմ խոսքս, դուք ձեր պատասխանատվության բաժինը տեսնում եք եւ արդյոք ձեր գնահատմամբ այդ կոռուպցիան, որ մի ժամանակ ասում եք բոզով փոչով չէ եւ այն ժամանակ քննադատում էիք, երբ որ ընդդիմադիր էիք, քննադատում էիք տարբեր մարդկանց, որոնք որ ժամանակին որևէ մի ունեցվածք չեն ունեցել, բայց ունեցվածքի են տիրացել հետագայում, այսօր կարծես թե այս կոռուպցիոն, այս ամբողջ այս խայտառակության մեջ փորձվում է տարբեր տարբեր սկանդալներ, կոռուպցիոն տարբեր սկանդալներ, այսպես ասած քողարկել, ծածկել, այսինքն ընտրովի արդարադատությունը մեր երկրում ամփոփում, դե ամփոփում, դե դենց ձեր պատգամավորները հերթնակալի չդիզլա հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Անկեղծ ասած զարմանքից չափ ու սահման չկա, բայց քան բան աստիճան իրանցի մասին, ոսկեպարի մասին, սահմանազատման մասին, փաստորեն всё բրծակ է, 5 ամիս է, երբ գալիս եմ ստեղ երկու ձեռով, բանով, ոտով, ժողովուրդ ջան, փողոցում, բանում, ուղի եթերում պահանջելով, հետո ընդեղ ուղի եթերից, ընդեղ ուղի եթեր պահանջելով, գիրանց է էս, պաստորը կարծագանք եմ, պաստորը նել, հա, ես պտի հիշեցնեմ, որ Գառնիկ ջան, դու գիրանցի թեման ես, ես ինչ տրանսֆորմացիա արդեն, հիմա անցում կատարեցին կոռուպցիա, շատ լավ, մի այդ արձանագրենք մի բան, որ այսքան ասած է կապված, պաստորեն այդքան բան ասացի, ուրեմն ամենահետաքրքիր թեման հիմա կոռուպցիան է։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանելյան, եւ ասեմ, որ ինքս հրապարակային եւ ոչ հրապարակային բազմիցս եւ տարբեր առիթներով ասել եմ, որ դժգոհ եմ Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունից եւ կարծում եմ, որ մենք պետք է այս հարցում առավել հետևողական լինենք, որպեսզի ունենան գործում մեխանիզմներ, բայց նաեւ պիտի իմ համոզմունքը արտահայտեմ այն մասին, որ ինչը էլի ասել եմ, որ կարծում եմ, մենք շատ հարցերում արդեն սպառել ենք այն փուլը, որ միայն քաղաքական կամքով կարող ենք արդյունքներ արձանագրել։ Մենք այլևս եկել այն փուլը, որ քաղաքական կամքով ինչ արդյունք հնարավոր է արձանագրել, մենք արձանագրել ենք։ Հիմա մեզ պետք է ինստիտուցիոնալ կայացում եւ խորը ինստիտուցիոնալ կայացում, եւ մենք այդ ճանապարհը շարունակում է մեզ համար լինել կարևոր առաջնահերթություն, եւ մենք այդտեղ շարունակելու ենք, եւ մենք կոռուպցիայի հետ կոմպրոմիս չենք ունեցել, չունենք եւ չենք ունենալու։ Եվ սա ամենակարևոր արձանագրումն է, եւ մենք շարունակելու ենք մեր հետևական պայքարը կոռուպցիայի եւ
corupțion hamakarkheri dem. Arzagank. Ախրտենց շատ գեղեցիկ հանչում, պայքարում ենք, բան ենք անում, որ ասեմ, կենացա հետ, կասեք, ինչի ասեցիք։ Հիմա ես չեմ հասկանում, իր այնքան ակնհայտ է այդ ամեն ինչը, որ չնկատել կամ եթե ուզենա կամ ունենա կառավարությունը ձեր գլխավորությամբ այդ վճռականությունը կամ ունենա, ես համոզված եմ, խնդիր չի լինի։ Եթե ձեր կամքի ու վճռականության հարցը, որովհետև այդ գիտեք ոնց համա թղթաբանությունն է փոխվել, էլի շատ բան չի փոխվել, մենք թղթաբանությունն է փոխվել, այն կոռուպցիան, այսինքն այն ժամանակ, տարբեր բանով, եթե մի ժամանակ 50 էր, հիմա 400 է, եթե մի ժամանակ 100 էր, հիմա 500 է, այսինքն այդ ամեն ինչը շատ ակնհայտ, ասենք, այդ մարդ է մեռնում, ասենք, բան կա, չէ, բյուրո կա թաղման, ասենք գնում են նույն գերեզմանատեղը, այնի, $3000, $4000, ասենք այդ ամեն ինչը մարդկանց առօրյա կյանքի մեջ, մարդիկ նկատում են, ես վերջերս զանգել են ինձ էլի այդ թեմայով, գումար են ուզում մարդկանց հողարկավորություն անելու համար, գերեզմանատեղի համար, ասինքն դա այնքան ակնհայտ է, որ դժվար ձեր աչքից վրի պածլի, դրա համար բոլոր պատասխանատուները, էլ եմ ասում, դա պետք է ինտրովի չլինի, ես իմ բարեկամն եմ, ես իմ կուսակիցն եմ, ես իմ համախոհն եմ, թե ես իմ ախոյանն եմ, պետք է հավասար գործի այդ սկզբունքը, հետա ուզում ժողովուրդը, դրա պահանջը կա իրականից, և մեր ժողովուրդը ուզում է, որ բոլորը այդ ընդդիմադիր կլինի, իշխանություն կլինի, համար հեչ նշանակություն չունի, իրանց արածների համար պատասխանատվություն կրեն, և ես կոռուպցիան ի վերջո արմատախիլ լինի ես երկրից։ Լավա չընդհատեցիք։ Շնորհակալ եմ պարոն Դանելյան արձագանքի համար, բայց արձանգրենք, որ արձագանքի մեջ էլ փաստորենք իրանց հետ կապված, էլի բան չունեիք ասելու։ Ինչ վերաբերում է ձեր ասածից, ես հիշում եմ վերջերս մեր կուսակցությունում աշխատանքային ֆորմատով տեղի ունեցած մի քանի քննարկումներ և ճշգրիտ այն մտահոգությունները, որ դուք բարձրացնում էիք, բարձրացնում էին քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի շարք պատգամավորներ, և մենք հետևողականորեն գնալու ենք այդ բոլոր բարձրացված հարցերի հետևից։ Գիտեք, այդ որ ասում եք, շատ պարզ բան է, շատ պարզ բան չի, ես էդ եմ ասում, այն ինչ որ պետք կարելի էր անել քաղաքական կամքով, մենք արել պրծել ենք, հիմա մեզ պետք են ինստիտուտներ, ինստիտուտներ, որ անկախ քաղաքական կամքից, անկախ, եթե նույնիսկ իշխանությունը հակառակ քաղաքական կամքը ունենա, այդ ինստիտուտները իրանց գործը անեն։ Էլի իրանցի մասին բան չունեք, պաստորեն ասելու։